Սիրելի հայրենակիցներ, վաղը հունվարի 6-ին ժամը 13:30-ին բոլորիդ հրավիրում եմ ուխտերթի, որը կմեկնարկի Երևանի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ Մայր եկեղեցու բակից։ Եկեղեցին գտնվում է Երևանի Տիգրան Մեծ պողոտայում և երթը կուղղվի դեպի Երևանի Սուրբ Աստվածածին կաթողիկէ եկեղեցի, որը գտնվում է Սայաթ-Նովա, Աբովյան փողոցների խաչմերուկում։ Ինչ խորհուրդ ունի ուխտերթը։ Առաջինը՝ այդպիսով նշանավորել մեր Տեր և Փրկիչ Հիսուս Քրիստոսի Սուրբ Ծնունդը։ Երկրորդը՝ արձանագրել մեր հավատարմությունը Հայաստանեայց Առաքելական Սուրբ Եկեղեցու սրբազան ավանդությանը։ Հաջորդը, երրորդ կարևոր խորհուրդը՝ արտահայտել աջակցություն Հայաստանեայց Առաքելական Սուրբ Եկեղեցու բարենորոգմանը, որի մասին Հայաստանեայց Առաքելական Սուրբ Եկեղեցու մի խումբ եպիսկոպոսների հետ երեկ երեկոյան հանդես եկանք հայտարարությամբ։ Հաջորդ խորհուրդը՝ արտահայտել աջակցություն մեր պետականությանը և արտահայտել մեր դիրքորոշումը առ այն, որ Հայաստանեայց Առաքելական Սուրբ Եկեղեցու փաստացի պետի և նրա մերձավոր շրջապատի կողմից Հայաստանեայց Առաքելական Սուրբ Եկեղեցին մեր պետության, ինքնիշխանության, անկախության դեմ որպես հիբրիդային պայքարի միջոց օգտագործելու գործելակերպը անընդունելի է և մենք նման գործելակերպի շարունակություն թույլ չենք տալու։